Գրատի պայթունից ոտես, կապեցինք բան, կրվեցինք։ Հովանեսի համար պատերազմը չավարտվեց 2016-ի ապրիլին։ Վիրավոր ոտքով վերադարձավ առաջնագից և արդեն մեկ ամիս անց, մայիսին, հակառակորդի գնդակից գլխից վիրավորվեց։ Մայիսի 13-ին ինձ 6-ին, 7-ին ինձ խփին էլի։ Պատերազմի մասին չի ուզում հիշել։ Կոմայից հետո դժվարությամբ է հիշում մանրամասներ։ Վերականգնողական երկար կուրսն է օգնել նորից ոտքի կանգնել։ Միայն թե հիմա մայրն անհանգիստ է, արդեն 4 ամիս է հայրենիքի պաշտպանի վերականգնողական կենտրոնը Հովանեսին չի ընդունում կուրսերի։ Տեղ չկա եւ վեր, մենք ձեզ կզանգենք, ինչի համար։ Մկանները հետ կսովորեն, բժիշկներն են հայտնել Տիկին Գայանեին, ասում է խնդրի մասին քիչ առաջ հայտնել է պաշտպանության նախարարին։ Արիության մեդալը պահեստազորի կրտսեր սերժանտը Հայաստանի անկախության 27-րդ տարեդարձի առիթով է ստանում։ Հիշում է, եղել են օրեր, երբ քաղցած են մարտի բռնվել։ Երեք օր ոչինչ չենք գերել։ Ինչ եք գերել, եղել աուտերի։ Բան չկար։ Քարորիայից հետո բանակի չարաշահումների մասին բազմիցս խոսվեց։ Տեղ չհասած սնունդ, բենզինի փոխարեն ջուր, Արցախի պաշտպանության բանակի հրամանատարը բենզինի բացակայությունը համարում է սովորական շահարկում։ Նման բան չի եղել, բոլոր մեխանիկ վարորդները զորացրված են հիմա, բանակում չեն, որ ինչ-որ կաշկանդեն, բոլորի տեղերի գիտեք, կարակ հատ-հատ ներկայանաք և հարցնեք, արդյոք նման դեպ եղել է, թե ոչ։ Ես ամենայն պատասխանատվությամբ հայտարարում եմ, որ նման դեպ երբևիցե չի եղել։ 27-ամյա անկախ Հայաստանն այս օրերին կարևոր քննության է պատրաստվում։ Երևանի ավականու արտահերտ ընտրություններ նորացված ընտրական օրենսգրքով։ Այս ընթացքում հասցրեցին քաղաքացիներին սևերի եւ սպիտակների բաժանել։ Նախագահ Արմեն Սարգսյանն ասում է, չգիտի սև եւ սպիտակ ուժեր կան թե ոչ, միայն հիշեցնում է ֆիզիկայի օրենքը։ Սպիտակ չեք ունենա, եթե չհամախմբեք բոլոր գույները, նույնիսկ սևը։ Առակի ցուցանումը թողնում եմ ձեզ, բայց պարզ ցուցանում ունի, որտեղ մեր ժողովուրդը իր մեծագույն հաղթանակներին հասել է, երբ որ բոլորս միասին ենք եղել։ Նախագահն այսօր պարգևատրեց 40 զինվորականի եւ ոստիկանի։ Արմեն Սարգսյանը նշում է, հանդուրժողականությունը արտահայտվելու անկախությունն է եւ լսելու ունակությունը։ Սա նաեւ հաջողության գրավականն է։ Թերեզա Կադայեվչյան, Նորայ Շարբատյան, Հելուշ։